դահլիճում պետք է ես այս ամբիոնից ներկայացնեի իմ նախագիծը, իմ հեղինակած նախագիծը, որով պետք է հարգանքի դուրս մատուցվեր, մեծանուն Երևանցուն, բացառիկ տեսակի, ֆենոմենալ դասախոսի և գրականագետ Լևոն Ներսիսյանին. Բայց իմ նախագիծը համբել է օրակարգից, փոխարենը բերվել է այս նախագիծը, որով առաջարկվում է պաշտոն տալ պարոն Լևոն Հովանիսյանին։ Եվ որպեսզի պատկերացնեք, ինչի մասին է խոսքը, իմ հարցից արդեն իսկ տեղեկացաք որոշ բաների մասին։ Եվ սա վստահեցնում եմ ձեզ, սա ինձ համար արժե համակարգի հարց է պարոն Հովանիսյանի առաջադրմանը քվեարկելը, որովհետև իսկապես տեղի է ունենում արժե համակարգերի բախում։ Ով էր Լևոն Ներսիսյանը, գիտեն բոլոր կիրթ գրագետ երևանցիները, նա ասում էր, ես ունենալով մեծ հնարավորություններ ապրել և արարել Ֆրանսիայում շատ ավելի լավ պայմաններում, քանի որ 23-րդ դարի ֆրանսիական գրականության մեծ գիտակ էր, նա ասում էր, ես չկա նման աշխատանք, որ ինձ կստիպի լքել իմ երկիրը, որովհետև ես խարիսխ եմ, իսկ խարիսխը պիտի լինի, որ նավը կանգուն մնա։ Պարոն Հովանիսյանի դեպքում այդ նավը ցավոք սրտի խմբակցությունը չէր, որովհետև ինչպես ձեզ պատմեցի, նման բան իսկապես եղել է, որքան է նա ինձ մեղադրի սուտ ասելու մեջ, իրականում այդ կոնֆլիկտի մասին նաև լուսաբանում է եղել, և դուք լրատվականներում կարող եք տեսնել, քանի որ մեր խմբակցությունը ինչ տեղի էր ունենում, տարօրինակ ձևով հայտնվում էր արտահոսքեր տեղի ունենում։ Եվ այստեղ ինչն է կարևոր, երբ մարդը իր պաշտոնին հավակնությունները չի կարողանում ստորադասել թիմի միասնությանը, քաղաքապետի հետ աշխատելու հանգստությանը, դա կարծում եմ որակի և տեսակի մասին է խոսում։ Ուզում եմ նաև հատուկ շեշտել, որ օրենքով հենց քաղաքապետին էր, հենց քաղաքապետի լիազորությունների շրջանակում էր առաջադրել իր տեղակալի թեկնածությունը։ Եվ դա բնական էր, որովհետև հենց քաղաքապետը պիտի աշխատեր իր տեղակալի հետ ամեն օր և պիտի վստահեր այդ մարդուն։ Այսինքն, երբ քաղաքապետին հեռացնելու լիազորությունները վստահված է ավականուն, այդ ժամանակ հիշում ենք, իսկ երբ առաջադրելու լիազորությունը վստահված էր քաղաքապետին, այդ ժամանակ դա կարևոր չէր։ Ես կարող եմ վստահեցնել ձեզ, որ իմ ասած յուրաքանչյուր բառը ճիշտ էր, և ինքս հենց պարոն Հովանիսյանին ասել էի, որ քաղաքապետը պիտի աշխատի այդ մարդու հետ, նա պիտի վստահի։ Ինչև է, ես կարծում եմ, որ այսօր այս դալիճը իր քվեարկությամբ ցույց կտա, թե ինչն է իր համար կարևոր, որ արժեքը, որ տեսակը։ Ես նաև պարտավորություն եմ զգում դիմել երևանցիներին, որոնք ինձ այս օրերին հարցնում են, թե արդյոք ես լքելու եմ խմբակցությունը, արդյոք ես լքելու եմ ավականին, թե մնալու եմ ավականու անդամ։ Ինչ եմ անելու Երևանցու կողմից ինձ վստահված այդ շատ թանկ և կարևոր մանդատի հետ։ Սիրելի երևանցիներ, լինելով մշտապես իմ գործունեության ընթացքում հաշվետու և թափանցիկ, մասնակցային դարձնելով կառավարումը Երևանի քաղաքապետարանում, բերելով այստեղ բոլոր նիստերին բացառապես ձեր կողմից հնչեցված հարցերը և մտահոգությունները, ես պարտավոր եմ համարում այսօր էլ հաշվետու լինել և ներկայացնել ձեզ իմ գործունեությունը ինչպես է տեղի ունեցել և ինչու։ Նախ, իմ քայլը ցուցակին համաձայնություն եմ տվել միանալ, այն պատճառով, որ ցուցակը գլխավորում էր քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանը։ Ինչու, որովհետև Հայկ Մարությանի հետ պայքար էի անցել Երևանի փողոցներում, Երևանի համար, և գիտեի, որ իր սիրտը իսկապես ցավում է Երևանի համար։ Եվ ամբողջ գործունեությանս ընթացքում, լինեի իշխանության խմբակցությունում, թե անկախ, սատարել եմ երևանցու շահը, քաղաքի շահը, այդ դեպքում մշտապես հակառակվելով քաղաքապետի հետ, երբ գտել եմ, որ երևանցու շահից այս կամ այն հարցը չի բխում։ Եվ կարևոր է, որ երևանցին իմանա, որ քաղաքապետի կողմից ես ունեի մանդատ,
բացելու ցանկացած դուր, այդ թվում նաև Երևանի քաղաքապետարանում, ցանկացած հետաքննություն անելու, նաև կոռուպցիոն ռիսկերի վերաբերյալ, եւ նման դեպք անհրաժեշտություն եղել էր, որին չցանկացավ միանալ ինձ հետ իմ քայլը դաշինքը լսումների ժամանակ, միացավ միայն վերջին օրը Պավել Սարգսյանը, եւ ներկա էր ընդդիմությունը։ Եվ ինչն է կարևոր այստեղ, շատ կարևոր է, որ երբ մարդիկ մեղադրում էին քաղաքապետին ոչ բավարար հետաքննելու կոռուպցիոն դեպքերը, կոնկրետ քաղաքացի Գրիգոր Ութունջյանի, հա, դիմումի համաձայն կասկած կար, որ այո, այս շենքում տեղի է ունեցել ժամանակին ինչ որ կոռուպցիոն կամ հովանավորչական գործարք։ Եվ այդ հենց շենքի բնակիչներում համար ես պայքար էի տալիս այստեղ, այս օրերին ինձ ասում էին Տիկին Աբգարյան, մենք ձեզ հետ ենք, մենք Հայկ Մարությանի հետ ենք։ Դա է կարևոր։ Կարծում եմ ինձ համար ամեն դեպքում դա է կարևոր։ Ինձ համար դա է կարևոր, որովհետև ի տարբերություն անձի պաշտամունքով տարապողների և քաղաքականությունում ինչ որ կիսագողական հա կատեգորիաներ մտցնողների, թե ով է տալիս մանդատը Ավագանու անդամին, ես գիտակցում եմ, որ Ավագանու անդամին մանդատը տալիս է Երևանի քաղաքացին իր քվեով, տալիս է ոչ թե կուսակցական շահերին սպասարկելու, այլ երևանցու շահերը սպասարկելու համար։ Ես դա արել եմ, լինեի դա իշխանական խմբակցության կազմում, թե ինչպես պարոն Հովանեսյանը նշեց, վերջին շարքում նստած։ Իդեպ տեղեկացնեմ նաև սիրելի երևանցիներ, վերջին մեկ տարվա ընթացքում ես չեմ ունեցել հավասար հնարավորություններ Ավագանու մյուս անդամների պես։ Ես զրկված եմ եղել աշխատանքային կաբինետ ունենալուց, հեռախոս ունենալուց, մեքենայի օգտվելու հնարավորությունից, որովհետև դա օրենքը չի նախատեսել անկախ Ավագանու անդամի համար։ Ինձ դժվար էր իհարկե, եւ շնորհակալություն եմ հայտնում ընդդիմությանը, որ ինձ պարբերաբար իր սենյակում հյուրընկալում էր, որ հանգստանա մի բաժակ սուրճ խմեմ։ Բայց ինձ համար դա կարևոր չի, ես չեմ վախեցել երբեք դժվարություններից։ Ինձ համար կարևոր է եղել այն, ինչի համար ինձ այստեղ գործուղել է երևանցին։ Ես դա կարող եմ ապացուցել բազմաթիվ փաստերով, եւ իմ գործունեությունը լուսաբանվել է, եւ լրատվականներում դուք կարող եք իմ բոլոր ելույթները, իմ բոլոր նախաձեռնությունները տեղեկանալ եւ տեղյակ լինեք։ Իդեպ դրա համար ես շնորհակալ եմ մեծապես մեր լրագրողներին։ Այսօր, երբ ես լսում եմ, հա, ինչ որ ֆեյքային էջերից, թե վայր դիր մանդատը, դու դավաճանել ես, թե ինչ ես արել, ուզում եմ նաև իմանալ, ես որևէ մեկին չեմ դավաճանել։ Ես իսկապես ցանկանում եի լքել, վայր դնել մանդատը, երբ մեծ խնդիրներ էի տեսնում հեղափոխության օրակարգի սպասարկման հետ, երբ տեսնում էի, որ հենց այստեղ երևանցիների համար պայքարում իմ խմբակցությունը իմ մեջքին չի կանգնում, չի ճնշում նույն քաղաքապետարանին, միայնակ մայրերի երեխաներին արտոնություններ տալու հարցով, օրինակ, եւ այլ բազմաթիվ հարցերով։ Սակայն տեղի ունեցավ պատերազմը, եւ պատերազմից հետո, երբ մեր նավը իսկապես, իսկ իմ նավը դա Հայաստանն է, իմ նավը դա Երևանն է, իսկապես ցնցվում էր եւ կարող էր խորտակվել, ես հայտարարեցի, որ ես դուրս չեմ գալի, ես գրառում եմ արել, նշելով չեմ թողնելու Երևանը։ Ես, պարոն Սարգսյան, ես 3 տարվա ընթացքում եղել եմ ամենապարկեշտ, հա, Ավագանու անդամներից, թույլ տվեք այսօր մի քանի րոպե։ Պարոն Սարգսյան, Իզաբելա Աբգարյանին չենք ընտրում, բոլորից ժամանակը պետք է հավասարապես բաժանվի։ Գիտեմ, բայց արտահայտելու տարիքը, Իզաբելա Աբգարյանի ձայնը կտրել փորձողների վերջը հեչ լավ չի եղել, վստահեցնում եմ։ Եկեք եւ այստեղ ես դիմում եմ երևանցիներին, խնդրում եմ իմ շփումը երևանցիների հետ չխոչընդոտել։ Այ քեզ բան, մենք դալիճում եք, ես լքել եմ խմբակցությունը, այո, լքել եմ, որպեսզի թույլ չտամ, հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, լքել եմ, որպեսզի թույլ չտամ, լինելով բլոգեր ունենալով մեծ լսարան, որ Երևանի փողոցներում արյուն թափվի, եւ որպեսզի եթե նույնիսկ այս դալիճ ներխուժեն մարդիկ, ասեմ, որ ինչ եք անում, Վազգեն անցել է ամբողջ պատերազմը, բլոգ արեք, այստեղ բլոգի ժամ չի, արդեն 9 րոպեան խոսում եք։ Տիկին Խաչատրյան, դուք ընդդիմություն եք, մի մոռացեք այդ մասին։ Ոստի սիրելի երևանցիներ, տեսնում եք ինձ չեն թողնում ձեզ հետ խոսել։ Այնուամենայնիվ
ձեր կողմից ինձ վստահված այս մանդատը, ես հանձնելու եմ բացառապես այն մարդուն, ում դուք կընտրեք ընտրություններով, ժողովրդավար, ուղիղ ընտրություններով։ Շնորհակալություն։